Մենք պետք է սովոր լինենք նաև գազատարը փակ վիճակում ապրել, որպեսզի Ադրբեջանը դա չդարձնի Հայաստանի վրա ճնշումների գործիք։ Այս մասին առաջին ԱՄ-ի հետ զրույցում ասել է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Եվ դրա համար մենք պետք է միակամ լինենք այս հարցերի մեջ։ Տեսեք, երբ գերիների հարցը շահարկվում էր և դրանով անմիջապես ներքին լարվածության միջավայր էր ստեղծվում ընդդիմության կողմից, անընդհատ իրենք գերիների լարվածությունը բերում, փոխանցում էին ներքին քաղաքական մեր կյանք։ Երբ որ այդ խնդիրը ի պատիվ նաև գերիների հարազատների, նրանք սառեցրին այդ շահարկումները, սկսվեցին նաև գերիների հանձնման process-ները, օգտագործելով արդեն խաղաղարար երկխոսության գործիքները, եւ դա դարձավ իրականություն։ Ըստ էության դա պետք է լինի շարունակական, եւ որպեսզի Ադրբեջանը դա չդարձնի Հայաստանի վրա ճնշումների գործիք, գազատարը փակելը, բացելը, մենք պետք է նաև սովոր լինենք գազատարը փակ վիճակում ապրել, ասել է նա։ Հիշեցնենք, որ մարտի 21-ի Երեկոյան ադրբեջանական կողմը դիտավորյալ կրկին դադարեցրել է Հայաստանից դեպի Արցախ գազ մատակարարվող միակ գազատարի աշխատանքը։ Լրագրողի ճշտող հարցին, թե ինչ է հարկավոր անել, որպեսզի Արցախը եւ Հայաստանը շարունակ չբախվեն այս խնդրին, Անդրանիկ Քոչարյանն ասել է, որ այդ գործիքակազմից մեկը նաեւ միջազգային ճնշումներն են, սակայն միայն ճնշումները բավարար չեն։ Վերջին հաշվով պետք է նաեւ կարողանալ հակառակորդին համոզել, որ գազատարը պայթեցնելով չի մոտեցնում այն հիմնարար խնդիրների լուծմանը, որը կոչվում է խաղաղության բանաձև, եւ դրա համար պետք է խոսել բոլոր մակարդակներով, նաեւ միջնորդների միջամտությամբ, նաեւ հրադադարի ռեժիմը պահող մեր ռազմավարական գործընկերոջ հնարավորությունների սահմաններում, ասել է Անդրանիկ Քոչարյանը։ Ի տարբերություն վերջինիս, 3 Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանները հանդես են եկել դատապարտող հայտարարությամբ, որում ասվում է. ավելի քան 100 000 հայ բնակչության նկատմամբ այս ամոթալի վրեժխնդրությունը անընդունելի է։ Պետական այս ձեռագիրը լավագույնս բնորոշում է Ադրբեջանի կողմից հնչեցվող հանդուրժողականության թեզերի կեղծ ու սնանք էությանը։ Խստագույնս դատապարտում ենք ադրբեջանական պետության կողմից Արցախի բնակչության նկատմամբ էթնիկ ատելության ու վրեժխնդրության շարունակվող այս գործելակերպը, ասված է Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանների հայտարարության մեջ։